Եկեք ինձ, բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ պիտի հանգչեցնեմ։ Ստեփանոսն այն մարդն էր, որ լցված էր հավատքով և աստվածային զորությունով, և ծառայում էր իր ժողովրդին։ Աստծո խոսքն ասում է, որ նրա միջոցով մեծ հրաշքներ ու նշաներ էին լինում, մեկի աչքերն էին տեսնում, մյուսի լսողություն էր բացվում, մեկ ուրիշն էլ մարմնի բժշկություն էր ստանում։ Ստեփանոսի ծառայությունը մեծ օշնություն էր բերում մարդկանց։ Աստծո խոսքից մենք չենք կարող իմանալ, Ստեփանոսն ամուսնացած էր, ընտանիք երեխաներ ուներ թե ոչ։ Բայց եթե նա ամուսնացած էր և ուներ երեխաներ, այդ դեպքում ծառայելով այդ մարդկանց նրա ընտանիքը մնում էր իր ուշադրությունից դուրս։ Իսկ եթե նա ամուսնացած չէր, հավանաբար նրա հայրն ու մայրն էին մնում ուշադրությունից դուրս։ Դուք ձեր հովիվներից ու եպիսկոպոսներից կարող եք հետաքրքրվել ու պարզել, որ երբ նրանք ծառայում են այլ մարդկանց, ապա որպես կանոն, նրանց ընտանիքն ու հարազատները նույնպես մնում են հեռվում ուշադրությունից դուրս։ Իսկ հիմա ասացեք, եթե դուք ծառայեիք մարդկանց, փոխադարձաբար ինչ կակնկալեիք այդ մարդկանցից, որոնց համար դուք չարչարվում եք, նեղություն կրում, զոհաբերում ձեր ժամանակը։ Կարծում եմ կուզեիք, որ նրանք ընդամենը հասարակ մի շնորհակալություն հայտնեին Տիրոջը և ձեզ։ Ստեփանոսը ծառայում էր մարդկանց, և նրա ծառայությունը օշնություն էր այդ մարդկանց համար, հրաշքներ ու նշաններ էին լինում։ Բայց ինչ եղավ վերջում, նրան բռնեցին ու բերեցին Ատյանի առջև։ Սինոդը դատարանի պես մի բան է, կրոնական Ատյան։ Եվ Ստեփանոսին այդ Ատյանում սկսեցին դատել։ Ուզում են, որ ուշադրություն դարձնեք, Ստեփանոսին հրավիրեցին Ատյանի առջև, ոչ թե պարգևատրելու, ոչ թե պատվոգիր տալու, այլ դատելու համար։ Նայեն գործ կարակելոց 7-րդ գլխի 54-րդ խոսքը։ Այս բաները լսելով անոն կմոլեկնեին իրենց սրտերուն մեջ և կկրճտեին իրենց ակրաները անոր դեմ, բայց ան լցված Սուրբ Հոգիով ակնապիշ նայեցավ դեպի երկինք, տեսավ Աստծո փառքը ու Հիսուսին ալ, որ Աստծո աչքով մկայնած էր, և ասավ. Ահա կտեսնեմ երկինքը բացված ու մարդու որդին Աստծո աչքով մկայնած։ Իսկ անոնք բարձրաձայն աղաղակելով գոցեցին իրենց ականջները և բոլորը միաբանությամբ խուժեցին անոր վրա ու քաղաքեն դուրս հանելով քարկոցեցին ձայն և վկաները իրենց հանդերձները պահ դրին երիտասարդի մը ոտքերունքով, որ կկոչվեր Սողոս ու կքարկոցեին Ստեփանոսը, որ կգոչեր. «Տեր Հիսուս, ընդունեի իմ հոգիս»։ Եվ ծնդրադրելով բարձրաձայն աղաղակեց. «Տեր, այս մեղքը մի սեպերատոնց»։ Ասիկա ասելով ննջեց. Սողոսալ կամակից էր անոր սպանվելուն։ Եվ ահա Ստեփանոս Ատյանի առջև էր։ Մարդիկ սպառնում էին նրան, կրճտացնելով իրենց ատամները, և պատրաստ էին քարկոծելու, ծայրահեղ անցանկալի տեսարան։ Գործ կարակելոց 7-րդ գլխի 55-րդ խոսքում կարդում ենք. Բայց Անիկա Սուրբ Հոգիով լցված երկինք նայեցավ և տեսավ Աստծո փառքը ու Հիսուսին ալ, որ Աստծո աչքով մնստել էր։ Շատ հետաքրքիր արտահայտություն է. Անիկա Սուրբ Հոգիով լցված։ Իսկ դուք վերջին անգամ երբ եք Սուրբ Հոգով լցվել? Ես կարծում եմ, որ շատ շատերը կփորձեն հիշել ու կասեն, որ դա եղել է աղոթքաժողովի կամ հերթական պաշտամունքի ժամանակ։ Հետաքրքիր է, որ նա լցված էր Սուրբ Հոգով այն ժամանակ, երբ շրջապատված էր բարկացած և ատամները կրճտացնող ամբոխով։ Սուրբ Գիրքն ասում է, որ նա այդ ժամանակ նայեց երկինք և տեսավ Աստծո փառքը։ Այստեղ մենք պետք է խորհենք վիրավորվածության մասին։ Ես կարծում եմ, որ եթե մենք լինեինք Ստեփանոսի փոխարեն, և եթե մեզ կանչեին Ատյանի առաջ ու դատեին այն բանի համար, որ ծառայել ենք մարդկանց, հավանաբար մենք կակնկալեինք, որ այնտեղ գտնվողներից գոնե մեկը մեր հասցեին մի պաշտպանողական խոսք ասեր։
Ամբողջ Ատյանում Ստեփանոսին մեղադրում էին։ Ստեփանոսը կարող էր աջ ու ձախ նայել եւ իր սրտում ասել. «Մարդիկ, ուր եք դուք? Ուր են նրանք, ում համար ես աղոթել եմ? Ուր են նրանք, ովքեր բժշկվել են իմ աղոթների միջոցով? Ուր են նրանք, որոնց ես այցելել եմ?» Չի բացառվում, որ հակառակորդը կարող էր Ստեփանոսին շշուկով ասել. «Ստեփանոս, երբ դու մարդկանց պետք էիր, մարդիկ քեզ կգտնեին երկրի որ ծայրում էլ լինեիր, բայց այսօր, երբ դու ես նրանց կարիքը զգում, ոչ ոք քո մասին չի մտածում»։ Եվ նա խորհելով կարող էր վիրավորվել ու տրտմել բոլոր այն մարդկանցից, ում ծառայել էր։ Երբ վիրավորվածությունը գալիս է, նա միշտ հարգելի պատճառներ է բերում, թե ինչու կարող է բույն դնել սրտի մեջ։ Բայց մարդը պետք է հասկանա, որ իր սրտի մեջ միևնույն ժամանակ չեն կարող լինել վիրավորվածություն ու Սուրբ Հոգու ներկայություն։ Ուղղակի մարդը պետք է ընտրություն կատարի, կամ բաց անի իր սիրտը վիրավորվածության առջև, մոռանալով Սուրբ Հոգու ներկայության մասին, կամ պետք է քաջություն ունենա եւ ասի. «Վիրավորվածություն, քեզ համար տեղ չկա իմ սրտում, իմ սիրտը ոչ թե բարկության ու վիրավորվածության, այլ Սուրբ Հոգու ներկայության համար է»։ Ստեփանոսը ճիշտ ընտրություն կատարեց։ Գործ կարակելոց 7-րդ գլխի 55-րդ խոսքում կարդում ենք Ստեփանոսի խոսքերը. «Ահա կտեսնեմ երկինքը բացված և որդին մարդո Աստծո աջ կողմը կայնած»։ Հետաքրքիր է, որ նա լցված էր Սուրբ Հոգով, առաջինը տեսնում էր Աստծո փառքը, և երկրորդը տեսնում էր երկինքը բացված։ Իմաստը սա է, թե ինչի առաջ կբացենք մեր սիրտը։ Եթե մեր սիրտը բացենք վիրավորվածության առջև, չենք լցվի Սուրբ Հոգով, չենք տեսնի Աստծո փառքը և չենք տեսնի բացված երկինքը։ Եթե փակենք մեր սիրտը վիրավորվածության նեղվածության առջև, այդ ժամանակ կլցվենք Սուրբ Հոգով, կտեսնենք բացված երկինքը և մեր կյանքում կերևա Աստծո փառքը։ Վիրավորվածությունը մարդուն միշտ մղում է վրեժխնդրության։ Բայց եթե մարդու սիրտն ազատ է վիրավորվածությունից, նա վրեժխնդիր չի լինում, այլ օրհնում է։ Ստեփանոսի կյանքը դրա ապացույցն է։ Եթե նա բարկանար մարդկանց վրա, երբեք չէր ասի. «Տեր, այս մեղքը մի սեպեր ատոնց»։ Այսպես կարող է աղոթել միայն նա, ով լցված է Սուրբ Հոգով։ Եթե նույնիսկ վիրավորվածությունը հարյուրավոր պատճառներ բերի ապացուցելու, որ ինքը մեր սրտում բնակվելու իրավունք ունի, մենք պետք է հասկանանք, որ մեր սիրտը ստեղծված չէ այնտեղ վիրավորվածություն բնակեցնելու համար։ Չարժե, որ մեր սրտում վիրավորանք պահենք։ Մենք պետք է տեղ տանք, որ Սուրբ Հոգին ապրի մեր սրտերում։ Օրինակ Հովսեփը գնաց իր հարազատ եղբայրների մոտ, իսկ նրանք մտածում էին, թե ինչպես գումար վաստակեն Հովսեփի միջոցով։ Եվ եղբայրները նրան վաճառեցին որպես ստրուկ։ Նրանք նրա համար շրջակայության տոմս չգնեցին, այլ վաճառեցին գերության և ուղարկեցին այլ երկիր։ Հիմա պատկերացրեք Հովսեփի սիրտը, երբ նա Եգիպտոսի շուկայում էր, որտեղ ստրուկներ էին վաճառում։ Նա կանգնած էր և շատ մտքեր էին փոթորկում նրա սիրտը։ Այդ մտքերը նրան կարող էին ասել. «Դու եղբայրներիդ մոտ գնացիր բաց սրտով, իսկ նրանք քեզ վաճառեցին այնպես, ինչպես ոչխարին են վաճառում»։ Դուք կարող եք պատկերացնել նրա սիրտը։ Վիրավորվածությունը կանգնած թակում էր նրա սիրտը և ասում. «Հովսեփ, ես իրավունք ունեմ բույն դնելու քո սրտի մեջ, քանի որ քո հարազատ եղբայրները քեզ վաճառեցին»։ Ես ուզում եմ ասել համոզվելու համար, որ վիրավորվածությունը թակում էր նրա սիրտը, բայց Հովսեփը դրան տեղ չտվեց։ Դուք նույնպես, ինչ պարագայում է լինեք, տեղ մի տվեք վիրավորվածությանը։
որպեսզի վայելեք Սուրբ Հոգու ներկայությունը եւ Աստծո օրհնությունը։